Varchabed yegrodana banka Ան Վարչապետ ոչի կանխնմալու է Բարձրակետ նդախետ ուղեր։ Ան Վարչապետ ուղեր։ Ան Վարչապետ ազգային ուղեր։ Ան Վարչապետ ազգային ուղեր։ Ան Վարչապետ եղարկունքի մարզային դնչական արձանպետ Սարգիս Մարտիրոսյան։ Այժմ ժամանակն է սկսել մաստակիստերի, մեդալակիրների պարգևատրման արարողությունը և պարգևատրման համար շարտակի մոտ եմ հրավիրում Եղարքունիքի մարզպետ Կարեն Սարգսյանին, պարգևատրվեն 41 տարեկանից բարձր տարիքային խմբի մեդալակիր դարձած կանայք։ Եվ այսպես այս տարիքային խմբում երորդը վերջնակիցը հատեց Ռուզաննա Հովասափյանը։ Ռուզաննա Հովասափյանը մայրաքաղաք Երևանից։ Երրորդ մրցանակակիրը պարգևատրվում է 300 000 դրամով։ Երկրորդ տեղն է գրավել Յուլիանա Միխեևա։ Յուլիանա Միխեևան մայրաքաղաք Երևանից է։ Եվ այս տարիքային խմբում հաղթող է ճանաչվում ու 1 միլիոն դրամ մրցանակի արժանանում Սրբուհի Վարդանյանը։ Շնորհակալություն։ Այժմ պարգևատրման համար շարտակի մոտ եմ հրավիրում Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարի տեղակալ տիկին Լենա Նանուշյանին։ Պարգևատրվում են 41 տարեկանից բարձր տարիքային խմբի տղամարդիկ։ Այս տարիքային խմբում երրորդ մրցանակային տեղն է զբաղեցել և 300 000 դրամ մրցանակի արժանանում Ռայմոնդ Հակոբյանը։ Երկրորդ տեղ է գրավում Արմեն Հանեսօղլյանը։ Արմեն Հանեսօղլյանը Շիրակի մարզի Գյումրի քաղաքից է։ Իդեպ երկրորդ մրցանակակիրն էլ ստանում է 500 000 դրամ պարգև։ Եվ այս տարիքային խմբում առաջինը եզրակիցը հատեց Անդրանի Հաչատրյանը։ Անդրանի Հաչատրյանը մայրաքաղաք Երևանից է։ Իդեպ պարգևատրվում են 4-րդից 10-րդ տեղերը գրաված մասնակիցները։ Շնորհակալություն։ Պարգևատրման համար շարտակի մոտ եմ հրավիրում կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանին։ Պարգևատրվում են 18-ից 40 տարեկան տարիքային խմբի մեդալակիր կանայք։ Մրցանակային երրորդ տեղ է զբաղեցնում Մերի Մարտոյանը։
Մարտոյանը մայրաքաղաք Երևանից է։ Երկրորդը այս տարիքային խմբում եզրակից ատեց Կիրա Ամայևա։ Եվ 18-ից 40 տարեկան տարիքային կանանց խմբում հավասարը չուներ Անահի Բարսեղյանը։ Իդեպ Անահիտը երկրորդ տարին անընդմեջ մեջ է հաղթում իր տարիքային խմբում։ Շնորհակալություն այս եղեցիկ ընտանեկան լուսանկարներով շարունակենք և պարգևատրման համար Հարթակի մոտ եմ հրավիրում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Նախ կպարգևատրվեն մրցաշարի ամենատարեց մասնակիցները, իսկ հետո 18-ից 40 տարեկան մեդալակիր տղամարդիկ։ Եվ այսպես մրցաշարի ամենատարեց ին մասնակիցը Ելիզավետա Վարդանյան։ Իսկ ամենատարեց տղամարդ մասնակիցը Հակոբ Թութունջյանն է։ Շնորհակալություն, իսկ այժմ պարգևատրման համար շարթակի մոտ են հրավիրվում 18-ից 40 տարեկան մեդալակիր տղամարդիկ։ Մրցանակային երրորդ տեղ է գրավել Շահեն Ունտկարյանը։ Երկրորդը վերջնակիցը հապեց Կարեն Երանոսյանը։ Կարեն Երանոսյանը Շիրակի մարզի Գյումրի քաղաքից է։ Եվ սիրողական լողի վարչապետի գավաթի այս մրցաշարում այս տարիքային խմբում երրորդ տարին անընդմեջ հաղթող է ճանաչվում Մկրտիչ Ոսկանյանը։ Մկրտիչ Ոսկանյանը Կոտայքի մարզի քաղաք Աբովյանից է։ Տիկնայք և պարոնայք, այժմ հնչում է Հայաստանի Հանրապետության պետական օրներգը։ Oh, yeah.
Հայաստանի Հանրապետության պետական օրենքը կատարեց Երևանի պետական կամերային երգչախումբը, գերարաստական ղեկավար եւ խմբավար Քրիստինա Ոսկանյան։ Այժմ խոսք ունի ասելու Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Գործադիր, օրենսդիր, իշխանությունների հարգելի ներկայացուցիչներ, տեղական ինքնակառավարման մարմինների հարգելի ներկայացուցիչներ, դատաիրավական համակարգի իրավապահ համակարգի հարգելի ներկայացուցիչներ, մարզական համայնքի հարգելի ներկայացուցիչներ, լողի վարչապետի գավաթի մրցաշարի հարգելի մասնակիցներ եւ հարգելի երկրպագուներ եւ ընդհանրապես հարգելի ներկաներ, ողջունում եմ բոլորին եւ շնորհավորում եմ մեզ բոլորիս եւ առաջին հերթին մրցանակակիրներին եւ նրանց հաղթանակներով ուրախացողներին այսօրվա իրադարձության առիթով եւ եւս մեկ անգամ ուզում եմ ընդգծել, թե ինչի համար ենք մենք այս մրցաշարերը եւ հատկապես այս մրցաշարը իրականացնում եւ ինչու ենք շարունակաբար իրականացնում։ Իհարկե առաջին հերթին մեր նպատակը սպորտը, ֆիզկուլտուրան հանրահռչակելն է, առողջ ապրելակերպի քարոշցությանը նպաստելը եւ մասնավորապես լողը որպես մարզաձև հանրահռչակելը, ավելի տարածված դարձնելը։ Երկրորդը, մենք ուզում ենք, որ Սևանում լողալը դարձնենք ավելի տարածված բան, որովհետեւ մենք ոնց որ թե Սևանի ափին ավելի շատ խորոված ենք անում, քան թե լողում։ Իհարկե ասում են, որ Սևանի ջուրը սառն է, այսօր էլ սառն է եղել, բայց ինչպես ասում են, պատճառ միշտ էլ կգտնվի եւ կարծում եմ, որ մենք պետք է Սևանում լողալը նաեւ քաջալերենք, որովհետեւ դա համոզված եմ առողջարար է, հաճելի է։ Եվ հաջորդը, մեզ համար շատ կարեւոր է, որ Ճամբարակ համայնքի շողակաթ բնակավայրի եւ ընդհանրապես Սևանի արևելյան ափի տնտեսական զարգացմանը նպաստող միջոցառումներ իրականացնենք։ Եվ այսօր արդեն ասվեց, որ այսօր երկրպագուների մեծ ներկայություն է ապահովել մրցաշարի ընթացքում, կարծում եմ դա շատ կարևոր է շողակաթ բնակավայրի համար եւ ընդհանրապես Ճամբարակ խոշորացված համայնքի համար, որ դառնա մի տեղ, որտեղ մարդիկ ավելի ու ավելի շատ են գալիս, տնտեսական ակտիվությունը ավելի մեծ է լինում եւ ես ուրախ եմ, որ երկրպագուների այդպիսի մեծ, ինչքան հասկացան նախկինին համեմատ տեսանելիորեն մեծ թիվ են ունեցել եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել այդ կարգավիճակում իրենց դրած բոլոր մեր հայրենակիցներին։ Եվ վերջո շատ կարեւոր է, որպեսզի մենք ստեղծենք սոցիալականացման նոր հարթակներ, նոր հնարավորություններ, որպեսզի մենք մեր քաղաքացիների հետ, քաղաքացիները միմյանց հետ իրար հետ շփվելու, նոր ծանոթություններ գտնելու, նոր կապեր, նոր ընկերներ գտնելու հնարավորություններ ստեղծեն եւ ընդհանրապես նաեւ մթնոլորտը եւ տրամադրությունը փոխվի։ Իհարկե մտածելով, թե ինչպես անել, որ մասնակիցների շրջանակը ոչ թե գնալով նեղանա, այլ ընդհակառակը գնալով ընդլայնվի եւ ընդլայնվի նաեւ շատ ճիշտ նշված մասնակիցների հայաստանյան աշխարհագրությունը եւ ընդհանրապես աշխարհագրությունը, որովհետեւ կարծում եմ, որ շատ մարդիկ կան, որոնք կարող են այդ թվում իրենց մարզական հմտություններով որոշակի մրցանակ վաստակել, այդ թվում իրենց ընտանիքի ինապաստ։ Հարգելի ներկաներ, իսկապես շատ կարևոր է եւ շատ ուրախ եմ, որ մենք այսօր իրար հետ Սևանի այս գեղատեսիլ վայրում բարձր տրամադրությամբ հանձնեցինք մրցանակներ եւ մեզ բոլորից մաղթում եմ, որպեսզի այս մրցաշարը ամեն տարվա հետ լինի ավելի բազմամարդ, մասնակիցների ավելի մեծ թիվ ունենանք, մրցակցությունը ավելի մեծ լինի եւ իհարկե ուրախությունը եւ տրամադրությունը եւ Ճամբարակ համայնքի համար եւ բոլոր ներկաների համար եւ Հայաստանի Հանրապետության համար բազմապատկվի։ Շնորհակալ եմ բոլոր կազմակերպիչներին, ապահովողներին եւ մասնակիցներին եւ կրկին շնորհավորում եմ մրցանակակիրներին։ Շնորհակալություն։